Ողջույն, սիրելի բարեկամներ, սիրելի իմ ալիքի բաժանորդներ։ Այսօր գյուղատնտեսական վլոգա լինելու եւ ես եմ վարելու, ոչ թե Արմեն Հակոբյանը։ Ես Նարինե Կիրակոսյանն եմ, լրագրող։ Ով չգիտի, ասեմ, որ իմ ալիքում տարբեր տեսակի տեսանյութեր կարող եք տեսնել եւ մեր ընտանիքի գործունեության ապրելու եւ իմ լրագրողական եւ Արմենի լրագրողական ընթացիկ պահերից, այնպես որ սիրով ընդունում եմ ձեր լայքերը եւ բաժանորդագրությունները։ Կուկինա բարևի, Կուկի բարևի մեր բաժանորդներին։ Բոլորը քնած են, առավոտ շուտ է, այս տարածքը մենք ցանել էինք Գառնանը, ու ցույց են տալի, որ գյուղատնտեսության մեջ նաև անհաջողություններ են լինում։ Այս բողքին տնկել, որ լավ չի դուրս եկել, տակը չկա, հիմա որ փորձել ենք հանենք, չի եղել, բայց մնում ա։ Լոլիկ ենք տնկել, այս լոլիկները ուրեմն առանձին դրեցին գարշոկների մեջ, եղավ ու այսպես ծածիլներով հիմա աճում ա, բայց սրա տեղը դրել էինք սող, պրեյ տեսակի, ու չեղավ, ոչ մի բան չեղավ, չգիտեմ ինչ եղավ, կերան, թե մենք էինք ինչ-որ մի բան սխալ արել, համենայն դեպս այն տեսանյութի հղումը, որը այստեղ Արմենը ցանում ա, ես կդնեմ և դուք կտեսնեք։ Հա, մեկ էլ կաղամբ մի քանի հատ ծածիլներով, այս կաղամբը սովորական կաղամբ չի, բրյուսելյան կաղամբ ա, այսպես մի քանի հատ կպել ա, շատ չի, լոլիկներն է, չերի տեսակի լոլիկներն են, այսօր 22-ն է, հա, երևի, հա, ու միջև հիմա այսենց տխուր վիճակ է, ոչ ծաղկել են, ոչ բարձացել են, չգիտեմ նույնիսկ ինչից են։ Սա էլ մեր մորինա, մալինան, որ ամեն օր հավաքում ես, միևնույն է, ինքը լավ բերք ա տալիս, առավոտ շուտ կարելի է օգտագործել։ Այս տարի չեմ տեսնում փայտփորիկին, բայց մեր այս պոպոքի վրա փայտփորիկ էր գալի ու ձայնը գցում էր, գեղեցիկ այդպես լսում էինք։ Ընդհանրապես բերքի տեսակետից այս տարի շատ լավ չի, ծիրանի ծառի վրա երկու ծիրան ենք գտել, մտածեցինք, որ չի եղել, այս ստեղ երեկոյան հանում ենք, կլինկոր ենք դնում, հետո հավաքում ենք, որտեղ մեր մոտ այստեղ շատ ուժեղ քամիներ ա, տեսեք, սա գետնախնձոր ա, ռուսերեն տապինամբուր, ունենք նաև պարկելու տեղ, սենց կամակ, և նաև ջրավազան փոքրիկ, արհեստական, այստեղ Գառնանը, ուրեմն մենք ունեինք կակաչներ, հիմա չեն աճ, է, վերացան, այսինքն Գառնանը նորից կաճեն, շարունակենք, մենք վաղուց չենք նկարել, բայց փաստորեն մեր բաղչի գործը լավ չի ստացվել, սենց փակել ենք, որպեսի ծառի վրայից շատ բալա բանա թափվում, բալն էլ որտնաց այս տարի, այն այս ծածիլներից մի քանիսը մնացել ա, որ դրել էինք, դեռ հողին չենք դրել, սենց գնանք մի քիչ ցույց տամ ձեզ նաև պոպոքները, այ ուրիշ բաներից կարանք բողոքենք, որ սալոր շատ լավ չի եղել, այսինքն մենք շլոր ունենք, դեղին կարմիր բան, բայց երբ որ Գառնանը ծաղկեց, մի քիչ ուշ ծաղկեց ծառերը, բերքատում ձյուն եկավ այստեղ, և ծիրանենին մնացած բանը ցուրտը տարավ,
բայց պոպոկ կա ու շիրայա կապե, չգիտեմ հիմա այդ պոպոկը հիվանդա թե ինչա, բայց մի բան կլինի էլի երևի, ցած գնանք մեր սիրած վայրը, հիմա օրնակ անձրև եկելա, շիրան չի երևում պոպոկի վրա, քանի քնած են, անխափան եթեր անենք այստեղ մեր հարևանուհի Նինա տոտայի կենթանական աշխարհն է, դեռ չի եկել ցլիկը, հա չի եկել բժոն, գնանք տեսնենք, հնդկա հավներն էլ եւ հավերն էլ ակչած է, արդեն իրացվել է, վաճառվել է եւ մեկ հնդկա հավ եւ երեք մեկ ակլոր, երկու հավ, հլը պոչը դրան տեսեք, պիտրահան եղած, բայց ձու ածում են, հիմա ձու չկա, ոնց որ, չէ, ձու չկա ամդեր, դրակ համակի նաք, գնանք, առավոտյան ցույց տամ Արայի լեռը, սենց գեղեցիկ վայրում ենք մենք, շոգից փախել, արդեն ով գիտի իմ ալիքից այս տեսարանը հաստատ ճանաչում են, այստեղ ուրեմն ամենափրկիչն է, ահա այսա, ահա եւ գերեզմանոց կա, որտեղ երրորդից հինգերորդ դարից տապանաքարեր կան եւ մի հատ էլ թուխմանուկ մատուրի նման, այս հեսա ցույց տամ ուրամատս, այստեղ որ քարերի կույտ կա, այդտեղ խաչքար կա, որ մշից են բերե, մշո Սուրբ Կարապետից, ահա այսենց անուշ անուշ գալիս ենք եւ նստում ենք, հանգստանում ենք, ես զմայլվում եմ, սիրում եմ ես քարերը ծակ-ծակ, շատ տոթեր, ահա որ շոքեր Երևանում, ստեղ էլ ա մոմենտի տակ էր ձեզ, որ կներեք, միացրել էր բուձիլնիկս, այս քանի ժամանակը ստեղ արջերը կոտրել են բերքատու ծառերը, հարևանուհիս վրթոված է այստեղ ներքևը, հենց ամեն տարի հենց հասնում ա բերքը, գալիս ա մարդը ուտելու, մեկ-մեկ է կոտրում, բայց ոչ մի կոմպենսացիա գյուղատնտեսին չի հասնում, չգիտես ինչի, ում բողոքես, ինչ բողոքես, կարմիր գրքյան կենթանի է, մի կողմից մենք ենք երևի կենթանու տարածքը գրավել, բայց այս գյուղը այսքան տեղով միշտ ա եղել, հենց չի որ մենք գրավել ենք այդ տարածքը, օրինակ Արայի լեռան այսենց պահեմ փեշերին շատ նոր ամառանոցներ, դաչաներ կան, որ իսկապես գրավել են երևի վայրի բնության, այդպես ասեմ, թեկուզ վայրի բնություն արդեն չեն թողել տարածք, բայց մենք այստեղ չենք գրավել, սա հնուց դարերով եկել է, կոնկրետ իմ պապերս 1800-ական նի սկզբին են եկել մշից ու գյուղի շատ բնակիչներ մշեցիներ են, բայց ինքը հնավայրը, այստեղ մեծ քար անկել, այս քարի վրա միշտ աղվես էի տեսնում, հիմա չկա, ասածս ինչ է այդ կենթանիների մասին, որ մի ոպե նստեմ այստեղ, միկրոֆոն եմ դրել, հուսամ որ լավ ձայնը բռնած կլինի եւ սիրուն տեսարանով նորմալ ձայնով կլինի վլոգը, այս կարճ վլոգը, խնդրում եմ ասեք ոնց եք դուք Երևանում, եթե Երևանից եք այս շոքերին դիմանում, ունեք տեղ գնալու, քանի որ այս կորոնավիրուսի պայմաններում մենք զրկվեցինք ծով գնալու կամ այլ երկրներ գնալու, հանգստանալու, հիմնականում գիտեմ որ շատերը գնում են քաղաքից դուրս,
Դուք գնում եք եւ ուր եք գնում։ Օրինակ, այստեղ Արագածոտ մի մարս աշտարակից մի քիչ վերև դեպի Ապարան, Կարփի, Մուղնի, մեր Արտաշավանգ գյուղ, Սաղմոսավանգ, այդ տարածքները, տարերի պուրակ շատ-շատ են գալի։ Բայց ես օրինակ գերադասեի ճիշտն ասած դեպի Ապարան, որտեղ այնքան շոգա, որ Ապարանում ավելի լավ է, քան ցտե նույնիսկ այստեղ։ Թեպետ այստեղ բավականին նպաստավոր պայման ամառանոցի համար, որովհետև և ձորը կա, այն մյուսը, օրինակ, մեծ ջոճ ձորը, որ Արայի լեռան դեպի մոտ է, դա Ղազախի կիրճն է, այստեղ վտակներից մեկն է, ձայնը լսվում է, չգիտեմ, երևի միկրոֆոնից կլսվի։ Այսպես մենք հնուց այս տեղերը բնակեցված գիտենք, նույնիսկ Քարեդարյան շրջանի պեղումներ են արվել Ղազախի կիրճում, և վկայությունը, որ մարդը այստեղ եղել է, կա, բայց միանշանակ բնությունը փոխվել է, այս մասի գետը շատ ավելի ջուրը ուժեղ էր, հիմա քչացել է, որովհետև փաստորեն փոքր հեքեր են սարքել Ապարանից դեպի Աշտարակ, և տենց եկող ճանապարհները շատ փակել են։ Մի հատ դեղին թռչում եմ տեսել էստեղ, չգիտեմ, երևա թե չէ, ֆոկուսը կբռնի թե չէ, ծառին նստել ա, չէ, չի բռնում, կներեք, այս պրոֆեսիոնալ կամերա ա պետք, այսքանով էլ որ նկ, ահա, թռավ, ինչքան գեղեցիկ ա, վայ մամա ջան, ինքը դեղին, թևերը սև, էդ ի՞նչ թռչուն էր։ Տեսքս չեմ ցույց տալու, որովհետև տեսքս լավը չի, մի քանի օր, չգիտեմ, շոքից է, ինչից է, այդքան լավ չեմ զգում ինձ, համել հոգնել եմ, այս գլխարկը խեք դրե, այս մազերը ինչի ներկաս չի, այն ֆլանքիաս վստան, այ մարդ լավ էլի, այնքան մի բան էլ ասեմ և շատ չշարունակեմ, մեկ-մեկ մտքերի մեջ ես ընկնում, որ մարդիկ այնքան ազդեցություն ունեն, ինչքան էլ որ դու ասես, որ ազդված չես, չէ, իրականում լավ էլ ազդեցություն ունես, մեկ-մեկ փակվում ես այդ մարդկանցից ուղղակի, մյուս անգամները դու պատասխանում ես, կյանք է, ամեն բան պատահում է, բայց այս կյանքի պոզիտիվությունն է շատ պետք մեզ, եթե պոզիտիվ չենք տալի, պոզիտիվ չենք էլ ստանում, երևի ամենապոզիտիվ բանը, որ կարող է մեզ բուժել, դա երեխաներն են, երեխաների հետ շատ շփում ունենալը։ Այսքանը ձեզ մեկ ամիս դիմանալ շոգերին ցանկանում եմ, իսկ ով որ Հայաստանում չի, ուղղակի ողջուններս, գիտեմ, որ շատ մարդիկ ուզեցել են գալ Հայաստան, հայերը շատ են գալի Հայաստան, չեն կարողացել, ոչինչ ես ձևելա լինում, մենք լավ կողմերը տեսնենք, բայց ցավոք սրտի այդ կորոնավիրուսի մահերն ա շատ մտահոգում, այնպես որ ինչքան էլ լավ տեսնես, միևնույն ա լավը չեմ կարողանում տեսնեմ, հա, լավ է, որ ինչ որ միտեղ շատ այդ գլոբալիզացիան չի շարունակվում, լավ է, գուցե տեղական ինչ-որ մի բան զարգանա, բայց հակառակն ա ստացվում, ոչ մի տնտեսականա, չսոցիալական իրավիճակ դեպի լավացումը չի գնում, դա բնական է, ոնց կարող է գնալ, եթե մարդիկ նորմալ գործ չունեն, իրենց արտադրածներ չեն կարողանում իրացնել, օրինակ գյուղացների մասին, թեկուզ այս տարի այս գյուղում այդքան շատ բերք չկա, բայց վատ էլ չի, նենց չի, որ շատ վատ է, ինչ որ մի բան կա, ինչ որ մի բան չկա, պոպոքը հաստատ կա, այստեղ էլ նայեք, մեր կողքի տունն է, ես ձեզ ցույց եմ տվել, այս կողքը ուրեմն Արարատ լեռն է, լավ, առայժմ բավարարվենք մեր դաչնիկի օրագրից այսքանով, առողջ եղեք, ուրախ եղեք, լավ եղեք,
դրեք ձեր հավանության նշանները բուտիկները։ Իդեպ խնդրում եմ նաև զանգակի կոճակին նշել եւ որ ստանաք դուք նոր տեսանյութերի, տեսագրությունների մասին տեղեկություն։ Stay tuned.